Ուկրաինայում եւ նրա շուրջ ծավալվող իրադարձությունները վերջնականապես համրապնդեցին այն համոզումը, որ այլևս չի գործում միջազգային ստանդարտների եւ նորմերի հարգման վրա հիմնված այսպես կոչված Հելսինկյան աշխարհակարգը։ Տեղի են ունենում աշխարհակահական վերադասավորումներ, որոնք ուղղված են ուժային կենտրոնների շուրջ ազդեցության նոր գոտիների առաջացմանը։ Այս համատեքստում ակնհայտ իրողություն է, որ Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման հարցը ունի լայն տարածաշրջանային և աշխարհակահական ընդգրկում և կարող է անխորոշել համահայկական նշանակության խնդիրների լուծման և հայոց պետականության զարգացման հետագա ընթացքը։ Հետևաբար, այդ գործընթացը ի սկզբանե հայության և Հայաստանի անվտանգային պահանջներին և շահերին համապատասխանեցնելու և կենսական զիջումներից խուսափելու համար անհրաժեշտ է ունենալ և պահպանել միմիայն հայեցակարգված մոտեցում։ Իսկ ինչ է կատարվում ներկա պահին։ Կատարվում է հետևյալը. միասնական ճակատով հակահայկական և պանթուրանական ծրագրերը կյանքի կոչելու Թուրքիայի Ադրբեջանի ծավալած լայնամասշտաբ գործողությունների զուգահեռ Հայաստանի իշխանությունները ձեռնամուխ են եղել խաղաղության դարաշրջան բացելու ուտոպիստական գաղափարի իրագործմանը։ Ակնհայտ է, որ այս երկու գործընթացները տեսականորեն անգամ կարող են ընդհանրաց լինել, եթե հնարավոր լինի տեղավորել թուրք-ադրբեջանական ծրագրերը տարածաշրջանում խաղաղության դարաշրջան բացելու գաղափարի մեջ։ Ուստի, եթե Երևանը, որպես իր կողմից ձևակերպած գերնպատակ ձգտում է այդպիսի խաղաղության, պարտավոր է չխոչընդոտել թուրքական ծրագրերին և ըստ էության, նպաստելով դրանց իրականացմանը, սպասարկի թուրք-ադրբեջանական շահերը։ Ինչի ակնհայտեցնել էլ պատահական չի, որ մենք դառնում ենք հենց այս օրերին։ Դրա պերճախոս վկայություններ Շուշիի հակահայ հռչակագիրը դատապարտելուց հրաժարվելու իշխանությունների պահվածքը։ Իսկ Նիկոլ Պաշինյանը իր ասուլիսով հանդես եկավ դրանից հետո միանգամից թուրքական հայտնի նախապայմանների ըստ էության ընդառաջ գնացող հստակ ուղերձներով։ Մասնավորապես հայտարարվեց, որ հայոց ցեղասպանության ճանաչման լոկոմոտիվի դերը Սփյուռքին է վերապահվում, որ հայտնի երբեք մաս չի կազմել Հայաստանի պետական քաղաքական օրակարգի, որ սահմանների հարց որպես այդպիսին գոյություն չունի, որ արդյոք Ադրբեջանի կազմից դուրս կարգավիճակ անգամ տեսականորեն չի կարող ունենալ եւ այլն եւ այլն։ Պարզ է, որ Թուրքիային Հայաստանի հետ հարաբերությունների հաստատում անհրաժեշտ է այնքանով, որքանով դա կարող է ծառայեցվել իր եւ Ադրբեջանի համար էական պահանջների բավարարմանը։ Ամենևին պատահական չէ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը միասին եւ գրեթե միաժամանակ հանդես են եկել հարաբերություններ հաստատելու իրենց բնույթով վերջնագնային այնպիսի առաջարկություններով, որոնցից հրաժարվել իրենց համոզմամբ Հայաստանը ներկա պայմաններում չի կարող։ Այս պատմը փաստացի ուժի կրկնակի կիրառման սպառնալիքով փորձում է հնարավորինս արագ ստանալ առավելագույնը 44-օրյա պատերազմից իրենց համար բարենպաստ արդյունքներ։ Այս պայմաններում Հայաստանի կողմից հարաբերություններ հաստատելու անվերապահ պատրաստակամությունը ենթադրում է կանգ չառնելով անդառնալի կենսական զիջումների առաջ ստանալ հաշտություն ամեն գնով։ Ակնհայտ է, որ այդ գնով ձեռք բերված հաշտության հետևանքը այս տարածաշրջանում հայկական գործոնի որպես այդպիսին վերածվում և հայոց ինքնիշխան պետականության փլուզումը։ Միայն սրա հետ կարող են հաշտվել մեր նկատմամբ թշնամական ծրագրեր ունեցող և էթնիկ ազգակցությամբ նույնացած Թուրքիան և Ադրբեջանը։ Հետևաբար, մենք պարտավոր ենք մտնել նրանց հետ հարաբերությունների մեջ, խստորեն պահպանելով մեր կենսական շահերի հստակ շրջանակն արձանագրող կարմիր գծերը, քանզի այդ շրջանակից դուրս անդառնալի զիջումներով ուղեկցվող մեր հայկական ինքնության կորուստն է և ազգային պետականության կործանումը։ Կարգից, որից անդին զիջում է կենսական կորուստների հանգեցնող սպառնալիքը, ոչ միայն ազգի, այլև անհատի, որպես հայի լինելության համար։
Այս կարգի ծերը պահպանելու մարտահրավերն այսօր նշանակում է բացառապես Հայաստանի թուրքացումն ու Արցախի հայաթափումը։ Իսկ թուրքացումը հենց այն է, որ Հայաստանը կենսական զիջումների արդյունքում վերածվում է իրավական առումով առերևույթ գոյություն ունեցող, բայց ասացի Թուրքիայից լիովին կախյալ կցորդ պետության։ Առայց, հայությունն ու Հայաստանը այս աշխարհակահական բարդագույն ժամանակաշրջանում կանգնած ձևավորված սպառնալիքները չեզոքացնելու, միջազգային հարաբերություններում ինքնուրույն գործոն մնալու և մեր սերունդների անժամանցելի իրավունքները պահպանելու հրամայականի առջև։ Այսօր փոխադարձ մեղադրանքների մակարդակում շատ է խոսվում, թե ով է իրականում սպասարկում թշնամու շահերը։ Սակայն ժամանակն ամեն ինչ իր տեղն է դնում արագ դարում։ Գնալով ավելի բացահայտ է դառնում, որ թշնամին դրսից, իսկ օրվա իրավություններն էլ ներսից, վերջնահաշվում նույն քաղաքականությունն են տանում, ամեն ձև ստիպելու հայ ժողովրդին դադարեցնել սեփական շահերի համար պայքարը։ Թշնամին դառնում ուղղակի սպառնալիքներով, պահանջելով հրաժարվել այդ շահերից և կապիտուլացվել, իսկ գործող իշխանությունն էլ ամեն ինչ անում է ապացուցելու, որ ցանկացած դիմադրություն անօգուտ է և անգամ կործանարար։ Այսինքն, երկու տեսեության ասում են ապագա կա, սակայն մեկ տարբերությամբ, Թշնամին բացահայտ է ասում, այո, կա ապագա, բայց մեզ զիջելով, իսկ իշխանությունն այդ զիջելու մասը չեն բարձրաձայնում, որ ժամանակից շուտ չբացահայտվեն։ Այսպես, Ջրբաժանն այսօր կրկին անցնում է նույն տեղով, ազգային, թե ապազգային է երկրի պետական ուղեկիցը։ Իսկ այդ երկուսի տարբերությունն էլ այսօր ի հայտ է գալիս ոչ թե նախկինի ու ներկայի արհեստասին համեմատության մեջ, այլ հենց ծարմիր գծերի վերաբերյալ ձևավորված պատկերացումներով։ Ապազգայինի համար կարմիր գիծը վերաբերում է անհատի ֆիզիկական գոյությունն ու իրավունքները պաշտպանելուն և սահմանափակվում է պետության հանձնառությունը այդ շրջանակների մեջ։ Ազգայինի համար կարմիր գիծը կոչված է երաշխավորել հայ ազգի տեսակի և ինքնության հարատևությունը, քանզի ազգային ինքնությունը կորցրած անհատը այլևս չի ապրելու իրեն հարազատ բնական միջավայրում, ոչ էլ կարող է մաս կազմել իր ազգի հարատևության երթին։ Հետևաբար, զիջումների կարմիր գծեր չհաստատելը ոչ այլ ինչ է, եթե ոչ կորցնել թե Հայաստանը, թե Սփյուռքը, թե Արցախը։ Սա ամենայնիվ չափազանցություն չէ, այլ սթափ հատական և հետևություն արված մեր իսկ պատմության հարուստ և դառը փորձից։ Որեն, այո կա ապագա, բայց առանց կենսական ու կործանարարությունների և ապագա չի կարող լինել այդպիսի զիջումներով։ Սա է այսօր իրական ջրբաժանը և իրական օրակարգը։ Հետևաբար, գերխնդիր է համահայկական զորաշարժի միջոցով կապել դեպի այդ կործանարար ապագան տանող վերահաս ամբողջական կապիտուլացիան, որը ամեն օր մեզ մոտեցնում է դրան, այդ վերջնահաշվարկը կկատարվի մոտ ժամանակներս, այդ հաշվարկը արդեն միացված է, դա է, որ մեզ սթափեցնի և այսօր, եթե ազգային ժողովը այս օրակարգով չի զբաղվելու, մենք այդ օրակարգը սպասարկող անիմաստ ազգային ժողովներում աշխատելու ուղղակի նպատակ չպետք է հետապնդենք։ Այսօր ազգային ժողովը առաջի քայլը, որ պետք է կատարեր, հենց այս առանց մեզ, պետք է ուղղակի խնդիր դներ փոխելու կառավարության ծրագիրը։ Այն կառավարության ծրագիրը, որը հաստատել է ազգային ժողովը իր ձևավորումից հետո, այդ կառավարության ծրագիրը կործանման ծրագիրը, եթե նորից պետք է շարունակեն այս երևութական, ուտոպիստական դարաշրջան բացելու խաղաղության այս անիմաստ գործընթացը, ուրեմն պետք է սա կատարվեր, սա կկատարվի, ըստ այդմ ուղեգից կփոխվի, այդտեղ մենք խոսելու բան ունենք։